Հայրենակիցներ, մենք մտածել ենք կառավարական ամառանոցին. Այստեղ է գտնվում Նիկոլ Փաշինյանը. Մեր բարձր ձայնով, մեր բողոքի բարձր ձայնով առաջարկում եմ արտահայտենք. Ասենք, որ թույլ չենք տալու, որպեսի թշնամու հետ կայանա այդ անդառնալի հետևանքներով լի, անդառնալի հետևանքներով հղի գործարքը. Թույլ չենք տա, թույլ չենք տա. Սիրելի հայրենակիցներ, սա բողոքի խաղաղ ակցիա է, խնդրում ենք սադրանքների չտրվել, եթե փորձեն սադրել, խնդրում ենք որևէ սադրանքի չտրվել, մենք բողոքի խաղաղ ակցիա ենք իրականացնում, այստեղ է վարչապետ Նիկոլ Փաշինյանի առանձնատունը, սա այն մարդն է, ով դեռևս սրանից 15 տարի առաջ ասում էր, որ Արցախը իրեն պետք չէ, հետևաբար նա էլ մեզ պետք չէ, անհայրենիք, անհայրենիք, հեռացիր, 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 մենք թույլ չենք տա, որպեսի ազգային ինքնասիրության հետ որևէ կապ չունեցող այս մարդը որևէ փաստաթուղթ ստորագրի, որևէ կերպ թույլ չենք տա, որպեսի վաղը այս մարդը հակահայկական որևէ փաստաթուղթ ստորագրի. Ամոթ, մենք Թուրքիին տալու հայրենիք չունենք, մենք Թուրքիին տալու հայրենիք չունենք, հեռացիր, հեռացիր, Սիրելի հայրենակիցներ, մենք գիտենք, որ այս ամառանոցում ապրող մարդը գնալու է վաղը բանակցությունների և շատ հավանական է, որ փաստաթուղթ է ստորագրելու, ինչը վստահ ենք, որ մեր ազգի շահերին դեմ է, մենք այստեղ ենք եկել մեր անհամաձայնությունը հայտնելու, մենք համաձայն չենք, որ այդ փաստաթուղթը ստորագրվի, պարզ տրամաբանությունը հուշում է, եթե դու գնում ես բանակցելու, ուսամաներդ աշխարհազորով չես լցնում, չես զինում, եվ թույլ ես թողում այդ վիճակը, պարզ է, որ բանակցության սեղանին խերջ վիճակում ես լինելու, մենք հենց այս պարզ կոդերով հասկանում ենք, որ մեզ այդ բանակցության սեղանին լավ բան չի սպասվելու, մենք համաձայնություն չենք տալիս, չենք լիազորում և անպայման պատասխանատվություն ենք պահանջելու հակահայկական ծրագիր իրականացնելու համար, վստահ եղեք, որևէ մեկը, ով այս ծրագիրն իրականացնելու է, պատասխանատալու ժողովրդի և պատմության առջև, եկեք ամոթանք տանք, ամոթ, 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 ամոթ,
Թուրքիին տալու հայրենիք չունենք։ Թուրքիին տալու հայրենիք չունենք։ Մենք զգուշացնում ենք, որևէ փաստաթուղթ թշնամու հետ չի ստորագրվելու։